հարգելի գործընկերներ, ըստ էության հարցերը բազում են, որոնք որ արժանի են Ազգային ժողովի բարձրաձայնման, քննարկման եւ կառավարության ներկայացման, բայց հենց այսօր Նայիրիտ քիմիական գործարանի տասնյակ ներկայացուցիչներ եւս հավաքվել էին Բաղրամյանի մուտքի մոտ եւ խնդիրներ էին ձևակերպում։ Ներկայացնեմ հարցերը եւ խնդիրները ինչումն են կայանում։ Նախ Հայաստանի Հանրապետության կառավարության ի դեմս վարչապետի փոխըմբռնման հուշագիր է ստորագրվել ԵՄ Ասիա բիզնես ֆինանսական հոլդինգի միջև։ Հետաքրքրում են քաղաքացիները, թե այսօրվա դրությամբ հուշագիրը ստորագրելուց հետո ինչպիսի փոփոխություններ են արձանագրվել, եւ քանի որ լուծարային գործընթաց է գնում գործարանում եւ գույքը ըստ էության հանված է օտարման, մի քանի օրինակ այնուամենայնիվ այս կարճ ժամանակահատվածում կհասցնեմ ներկայացնել։ Նայիրիտ քիմիական գործարանի պոլիկլինիկայի շենքը, որը որ իրենից ներկայացնում է 3 հարկանի շինություն, 1500 քառակուսի մետր տարածքով, հարակից տարածքն էլ 2500 քառակուսի մետր է իրենից ներկայացնում, վաճառվում է 70 միլիոն դրամով, ընդամենը մեկ բնակարանի գնով։ Քացախաթթվի արտադրամասը իր սարքերով եւ սարքավորումներով, որը որ ժամանակին գտվել է շուրջ 1 միլիարդ ԱՄՆ դոլարով, հաշվի առնելով նաեւ այն օբյեկտիվ մաշվածությունը, որը որ ընդունված ստանդարտներով հաշվի են առնում 1,2, 1,5 տոկոսային հարաբերակցությամբ, շուկայական գինը այսօրվա դրությամբ կազմում է 50-ից 60 միլիոն ԱՄՆ դոլար։ Այսօրվա դրությամբ վաճառքի է հանված 1,5 միլիոն դոլարով։ Խնդրում եմ պարզաբանում մտցրեք ստեղծված իրավիճակին։ Բաժանենք հարցը երկու մասի, նախ երկու հարց հնչեցվեց։ Առաջին մասով ձեր նշած ընկերության հետ բանակցություններ, չասենք բանակցություններ, քննարկումներ ընթացել են։ Այո, բազմաթիվ անգամներ տեղի են ունեցել հանդիպումներ եւ այլն եւ այլն։ Նայիրիտ գործարանի վերագործարկման ծրագիր ասված փաստաթուղթը եւս քննարկվել է նշված ընկերության հետ։ Երկու խոսքով անդրադառնամ այն փաստաթղթին, որը ներկայացվել է այդ ընկերության կողմից։ Այս հարցը, ի դեպ, այստեղ բարձրացվել է, եթե չեմ սխալվում, մի քանի ամիս առաջ, եւ հարցին անդրադարձավ նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Փաստաթղթի մասին է խոսքը։ Ինչ է նշանակում առողջացման ծրագիր կամ վերագործարկման ծրագիր։ Այն փաստաթուղթը, որը նախ փաստաթղթի մասին, որը ներկայացված է, այն փաստաթուղթը, որը ներկայացված է, շատ լավ հանրածանոթ է պատգամավորներին, հանրածանոթ է մեր հասարակությանը, այդ փաստաթուղթը մշակվել է Նայիրիտ գործարան ընկերության մասնագետների կողմից, դա հիմնարար փաստաթուղթ է, համապարփակ փաստաթուղթ է, ես առանց վարանելու այն կանվանեի Նայիրիտ գործարանի հանրագիտարան։ Այդ փաստաթղթում ներառված են Նայիրիտ գործարանի բոլոր արտադրական հզորությունների նկարագրությունները, դրանց հնարավորությունները, հզորությունները եւ այլն։ Բայց երբ որ մենք ասում ենք առողջացման ծրագիր կամ վերագործարկման ծրագիր, ընդ որում այս հարցը ես քննարկել եմ նաև ես անձամբ, քննարկել եմ նաև Նայիրիտի նախաձեռնող խմբի հետ, նաև պատգամավորների հետ, մի շարք պատգամավորների հետ։ Մենք հասկանում ենք մի փաստաթուղթ, որը կպատասխանի մի քանի կարևոր հարցերի։ Դուք էլ եք մեզանից պահանջելու այդ հարցերի պատասխանը, եթե մենք նման փաստաթղթով ներկայանանք ազգային ժողով։ Ինչ հարցերի մասին ենք խոսում։ Պարզ տրամաբանական հարցեր։ Քանի աշխատատեղ է ստեղծվելու Նայիրիտ գործարանում։ Ինչ աշխատավարձով, գոնե միջին աշխատավարձը։ Ինչ արտադրանք է արտադրելու Նայիրիտ գործարանը, ինչ ինքնարժեքով։ Որտեղ է վաճառվելու այդ արտադրանքը, ինչ գնով։ Ներառյալ բնականաբար իրացման որոշակի պայմանագրեր կամ գոնե համաձայնագրեր։ Այս պարզ տարրական հարցերի պատասխանը ներառող որևէ փաստաթուղթ, այդ թվում ձեր կողմից ներկայացված, ձեր կողմից բարձրաձայնված կազմակերպության կողմից առ այսօր ներկայացված չէ։ Գոնե ինձ, գոնե մենք տեղյակ չենք դրա մասին։ Սա հարցի առաջին մասը։ Հիմա երկրորդ մասը։ Դուք գիտեք, որ Նայիրիտ գործարանը գտնվում է, Նայիրիտ գործարան փակ բաժնետիրական ընկերությունը, ներողություն, գտնվում է լուծարային գործընթացում։ Լուծարային գործընթացը կարգավորված է օրենքով, եւ լուծարային կառավարիչը իր գործողություններում Փոխըմբռնման հուշագիրը ստորագրվել է սույն թվականի օգոստոսի 8-ին եւ այդ օրվանից հետո որևիցե տեղեկատվություն փոխըմբռնման հուշագրի հետ կապված չի հրապարակվել։ Այն, ինչ որ դուք համարեցիք եւ բարձրաձայնեցիք որպես հանրագիտարան, իրենից ներկայացնում է երկու էջանոց փաստաթուղթ։ Հիմա ավելի կարևորի հետ կապված՝ ֆինանսական ըստ էության անհամաչափ շուկայական գների հետ նաև համադրելու առումով առք ու վաճառքի հետ կապված։ Խնդրում եմ մանրամասնեք, ինչումն է կայանում խնդիրը, որ իր արժողությամբ 50-ից 60 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք դրամ գույքը օտարվում է 1.5 միլիոն դոլարով։ Շատ կոնկրետ։ Եվ պոլիկլինիկայի հետ կապված հարցը, որի արժեքը նոր արդեն ասացի, որ 70 միլիոն դրամով են օտարում, որը իրենից ներկայացնում է 1500 քառակուսի մետր շինություն 3 հարկանի, որին նաև ունի հարակից տարածք 2500 մետր հողատարածք։ Փաստաթուղթը բաղկացած է մոտավորապես 500 էջից, պարոն Էնֆիաջան։ Դա հրաշալի փաստաթուղթ է, մեկ անգամ ևս կրկնում եմ։ Օգոստոսի 8-ի հուշագրով ենթադրվում էր, որ կազմակերպությունը պետք է ներկայացնի առողջացման ծրագիր կամ վերագործարկման ծրագիր։ Ծրագիր, որը ներառում է իմ հարցերի պատասխանները, ցը այսօր ներկայացված չէ։ Սա առաջին մասով։ Երկրորդ մասով ես շարունակեմ ուղղակի միտքս, որը չավարտեցի ժամանակի սղության պատճառով։ Լուծարային գործընթացը կատարվում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով, լուծարային կառավարչի ղեկավարությամբ։ Լուծարային կառավարիչը հաշվետու չէ կառավարությանը, հաշվետու է բացառապես իրեն նշանակող դատական ատյանին, եւ կառավարությունը իրավասու չէ ձեր հարցերի պատասխանը պահանջելու լուծարային կառավարչից։